parzapes meng mek krakotsi hnaravorutyun. Մամիջանյան, դուք նոր ասացիք, որ ունեք մեկ կրակոցի հնարավորություն, խնդրեմ անդրադառնաք այդ ինչ կրակոցի մասին է խոսքը եւ ում է դա ուղված լինելու։ Ես հասկանում եմ, որ իշխանությունների կապույտ երազանքն է եւ դա պրոյեկտ ոմա CVGM-ի վրա, որպեսզի մենք զրկված լինենք անձեռ մխելիությունից, Ա, այդ անձեռ մխելիության վրա մենք թեկած ունենք, Բ, դուք իզնից չեք կարողանալ կորզել հիմա մի բան, որից հետո կարողanak մեղադրել ինձ որևէ հակապետական գործունեության մեջ